Շնորհակալ եմ։ Ես տարբեր համայնքներ այցելելուց առաջ խնդրում եմ, որ ինձ համար տեղեկանք պատրաստեն, թե այս ընթացքում մենք ինչ աշխատանքներ ենք իրականացրել տվյալ համայնքում եւ սա լավ միջոց է նաեւ ստուգելու, թե ինձ տված տեղեկանքների բովանդակությունը ինչքանով է համապատասխանում իրականությանը եւ ըստ այդմ հետեւյալն է իրականացված աշխատանքները գետափի խմելու ջրագծի վերակառուցում, բայց գետափը ինչ կապ ունի խոշորացված համայնքն է, արվելա սա խմելու ջրագծի վերակառուցում, արվելա, լուսակնի ջրամատակարարման ցանցի վերակառուցում, Սուբվենցիոն ծրագրերով Արագածավան համայնքի Արագածավան Արտենի գետափ լուսական բնակավայրերի արտաքին լուսավորության համակարգի վերանորոգում Արագածավանի համայնքի կոյուղագծի կառուցում 257 բնակարանի շահառույով 8 բազմաբնակարան շենքերով Արագածավան համայնքի Արտենի մանկական այգու ստեղծում, բարեկարգում, նստարանների տեղադրում, լճակի կառուցում, ցայտաղբյուրի տեղադրում, տաղավարների տեղադրում։ Շատ լավ է։ Հաջորդը համայնքի մանկական այգու կառուցում, Արագածավան Արտենի բնակավայրերի գիշերային լուսավորության համակարգի կառուցում։ Հաջորդը Այստեղ չգիտեմ սա ինչքանով կապ ունի ձեր համայնքի հետ M3 Թուրքիայի սահման Մարգարա Վանաձոր Տաշին Վրաստանի սահման ճանապարհի հիմնանորոգում Սա առնչվում է ձեր կյանքում որևէ փոփոխություն արել այս ծրագիրը Շատ լավ է Հաջորդը Արագածավան եւ Արտենի բնակավայրերի մանկապարտեզների գազաֆիկացում եւ ջեռուցում Արվելա Արեգածավան բնակավայրի Գրեբոյետևի փողոցի եւ Արտենի բնակավայրերի Անդրանիկի փողոցի եւ հարակից տարածքի ասֆալտապատում Արագածավան առողջության կենտրոն հոյակի շենքի գազաֆիկացում ջեռուցում շենքի առաջին հարկի պատուհանների եւ մուտքի դռան փոխում Արվելա Արագածավան Արտենի գետակ բնակավայրերի գիշերային լուսավորության համակարգի կառուցում, բայց այս նույն բանը 3 անգամ ոնց որ գրած է, տարբեր հատվածների մասին է։ Արագածավան համայնքի Արտենի մանկապարտեզի վերանորոգում եւ գույքի ձեռքբերում, Արվելա։ Հաջորդը Արագածավան խոշորացված համայնքի կոմունալ ծառայությունների բարելավում։ Սա ինչ է իրանից ներկայացնում մի քիչ Ծառայության համար ձեռքբերված մեքենաները, GCP մեքենա, GCP մեքենա Շատ լավ, շատ լավ։ Հա, այս խոշորացման բանն է, պարգևատրումն է։ Հաջորդը հիմա նախատեսված 2021 թվականի համար սուբվենցիոն ծրագրերով Արագածավան համայնքի մանկական երաժշտական դպրոցի ջեռուցման, գազաֆիկացման եւ վերանորոգման աշխատանքներ Արագածավան խոշորացված համայնքի Արագածավան բնակավայրերի Բաղրամյան փողոցի եւ Արտենի բնակավայրի Սպանդարյան փողոցի ասֆալտապատում Արագածավան եւ Արտենի բնակավայրերի գազաֆիկացում համայնքի Արագածավան համայնքի գիշերային լուսավորության համակարգի կառուցում այսինքն այսպես շարունակաբար առաջ ենք գնում եւ մի կարեւոր ծրագիր լուսակնի միջնակարգ դպրոց հոյակի կառուցում Ճիշտ է, մարզպետը կառավարության հիշեցրեց, վերջին նիստում քննարկել ենք գյուղը փաստորեն համայնքի բնակավայրը հիմնադրման օրից դպրոց չի ունեցել, ես էլ ասացի զարմանում եմ, որ խորհրդային ժամանակներում տենց բնակավայր ա եղել, որ դպրոց չի ունեցել։ Շատ լավ է։ Ծրագրի մեջ մարզպետն ասում է, որ հիմա գիտեք ինչ, դուք կանխորոշեցիք ըստ էության իմ ելույթը, ես որ ճիշտն ասած գալիս էի այլ ելույթ էի պլանավորել ունենալ եւ ճանապարհին, երբ որ ճանապարհի երկու կողմը նայում էի
մտքերս փոխվեցին եւ ուզում եմ այդ փոխված մտքերով կիսվել ձեզ հետ։ Գիտեք, ընդհանրապես մեզ համար ամենահրատապ եւ ամենակարևոր եւ ամենածանր հարցը հետեւյալն է, թե ինչու մենք այսպիսի անհաջողություն ունեցանք 2020 թվականին եւ դրա համար կան տարբեր բացատրություններ կարող են լինել, մտածում ենք, չէ, քաղաքական, ռազմական, աշխարհքաղաքական, տնտեսական, բարոյաքաղաքական եւ այլն եւ այսօր ճանապարհը գալիս ձեր բնակավայր բերող ճանապարհը անցնելիս այսպեսի մի միտք անցավ մտքովս տարօրինակ թող չթվաց ժողովուրդ, ուղղակի ես կիսվում եմ ձեզ հետ խոսում եմ, սենց միտ ծագեց, ասում եմ իսկ գուցե Աստված երես է թեքել մեզանից, այնպես ինչպես գրված է 12-րդ Սաղմոսում, որտեղ ասվում է մինչև երբ Տեր պիտի մոռանաս մեզ իսպառ, մինչև երբ պիտի շրջես երեսդ մեզանից, բայց ինչու? Ես ուզում եմ ձեզ մի նորություն ասել, մենք դրախտում ենք ապրում ժողովուրդ, մենք դրախտում ենք ապրում եւ այս միտքը ծագում է շատ հաճախ, երբ որ ես հանրապետության տարբեր հատվածներ շրջագայելու առիթ եմ ունենում եւ անցնում եմ հատվածներով, որտեղով նախկինում չեմ անցել կամ անցնում եմ տեղերով, որոնք նախկինում չեմ նկատել կամ այդ հայացքով չեմ նայել։ Մենք իրականում դրախտում ենք ապրում, բայց մենք ի վիճակի չենք եղել եւ չենք մինչեւ այսօր մեր դրախտը վայելել։ Սա իրականում ավետյաց երկիր է։ Երբ որ ես նայում եմ այդ դաշտերին, բայց նայում եմ թե այդ դաշտերի քանի տոկոսն է մշակված, մենք ապրում ենք Եդեմի այգում, որի մեծ մասը անմշակ է, եւ մենք ապրելով դրախտում ի վիճակի չենք եղել մեր հայրենիքը մեզ համար դրախտ դարձնել։ Եվ մենք ապրելով մեծ երկրում չենք նկատել, որ մենք ապրում ենք մեծ երկրում։ Սա էլ ձեզ համար զարմանալի միտք կտվա, համոզված եմ, բայց 2019 թվականին, երբ որ Սինգապուրի վարչապետը այցելություն էր կատարել Հայաստանի Հանրապետություն, իմ լավ բարեկամը, մեր լավ բարեկամը, նա խոսակցություններից մեկի ժամանակ ասեց, դե դուք մեծ երկիր եք, ձեր խնդիրներն ուրիշ էր, այդ նախադասությունը ինձ ցնցեց ուղղակի, պատկերացնեք Սինգապուրը աշխարհի այսօր ամենամեծ մեկ շնչնգնող համախառն ներքին արդյունքով երկիրն է, ամենաբարեկեցիկ երկրներից մեկը, երկիր, որին բերում են օրինակ որպես, եւ Սինգապուրի վարչապետը ինձ ասում է, որ դուք մեծ երկրում եք ապրում, եւ սուտ չի ասում, որովհետեւ նրա երկրի տարածքը 720 քառակուսի կիլոմետր է, 720 քառակուսի կիլոմետր, 720 քառակուսի կիլոմետր Սևանի մակերեսի 58%-ն է։ Եվ մենք մեր դրախտավայրը մինչև այսօր ի վիճակի չենք եղել դարձնել դրախտավայր։ Մեր նախնիները, մեր հերոսները, Սարդարապատի հերոսները, Արցախյան ազատամարտի հերոսները, 44-օրյա պատերազմի հերոսները մեզ տվել են այս երկիրը։ Եվ այս երկիրը դրախտավայր է, բայց մենք ի վիճակի չենք եղել վայելել այդ դրախտավայրը եւ հետեւաբար մեր խնդիրը հետեւյալն է, նկատել մեր իսկ դրախտը, դրախտավայր դարձնել մեր իսկ դրախտը, իսկ դա հնարավոր է միայն մի պարագայում, միայն
աշխատանքի, աշխատելու պարագայում եւ մենք այս երկիրը պարտավոր ենք դարձնել երկիր դրախտավար եւ սերունդների ժառանգել հազարամյակներով։ Սա է մեր խնդիրը, որը շատ պարզ ձևակերպում է եւ շատ բարդ խնդիր է լուծելու։ Եվ ես ուզում եմ ասել, որ այո, սա մենք պետք է անենք